Բարևձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն է, սորվա ծրագիրն է, Western Armenia շաբաթաթերթին 33-րդ համանատյուս եկալ, արբանյակի նկարներան ըրվամավեր արցախամշակութային ժառանգությունը վերացնումն, ԱՄՆ պետքարտուղարության հատուկ ներկայացուցիչը Քեցալա Սյունիկ ծանոթացալ ընդդեմ պատմամշակութային առանձնահատկություններին, ազգային ուտելիքն է, երկու պար, տադի շորվա մշակութային փառատոնը իննական, Արևելյան Հայաստանը հավաքականը BRICS 2024 Չորսի խաղերում 8 մեդալանավաճ ուզբաղեցրալ 14-րդ տեղը։ Western Armenia շաբաթաթերթին 33-րդ համանատյուս եկալ Թայզա համարին Աբլուշկին Երան 17-ից 18-րդ դարիրի Արցախա ջրաբերդին պատկանող վիշապագորգի լուսանկարնա Արցախա գյաբեկը հայկական զարդանախշերով ճշտամի ներկայացումը իբր Բաքվա պատմական հիշողություն Western Armenia շաբաթաթերթին 33-րդ համարում կարիք ցանոթանալ Բաքվա շարունակական կեղծիկներին հայկական ժառանգության ոչնչացման դեպքերին Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խոսնակի ելույթին Արցախայերի դեմ իրականացված ցեղասպանության փաստերին մինգել մշակութային ու հասարակական այլ թեմաների։ Caucasus Heritage Watch-ը հայկական մշակութային վայրերի մասին զեկույց է հրապարակ աշտեղ Ռվամա վեր Բաքվա Տիրախում հայտված մշակութային ժառանգության ավերածությունների թիվը 2023 թվականի աշունքից 75%-ով շտացալ է։ Վերջին զեկույցը ուշադրություն է հրավիրում պատմական շկոլներին, հանգիստարաններին ու սրբավայրերի ավերման Երան։ Հաղորդումը վեր ընդհանուր առմամբ 2024 թվականի գարնանային մոնիտորինգի շրջանում բացահայտել է ազդեցության ենթարկված վայրերի ամենամեծ քանակություն 2020 թվի գարնանից իվեր։ ՀԻԲ-ը կազմակերպությունը սկսավ մշակութային ժառանգության մոնիտորինգը Արցախ 2020 թվականի պատերազմանը ԵԴ քնիչներ ամփոփման մեջ նշալն։ Հատուկ ուշադրությունը դարձավ Բաքվա գործնեությունը Քելբաջարա շրջանում ու Բլրի գագաթին գտնվող Շուշվա քաղաքում, վեր ռեժիմը գրավել է 2020 թվականի 44-օրյա կռվի ընթացքում։ Միացյալ Նահանգների քաղաքային ու նահանգային դիվանագիտության հատուկ ներկայացուցիչ Նինա Խաչիկյանը Քեցալա Սյունիքա մարզանցու ցանոթանա ընդդեմ մշակութային պատմական գեղատեսիլ վայրերին հետ։ Սրա մասին նշված է Յուրան 10 միկրոբլոգում։ Հայաստանը իսկականից չտեսնված տեղա պատմությունը մշակույթի հրաշալի մարդիկ ու հրաշալի բնական գեղեցկությունը հիացրալ են ինձ։ Զարմանալի է Սյունիքա բնական գեղեցկությունը, իսկ շուրջ բոլորը հնագույն պատմությունը։ Հայերն ստեղ ապրալ հազարավոր, նույնիսկ տասնյակ հազարավոր տարին են, նշալ Խաչիկյանը Քեցալա Սյունիքան գրառման մեջին։ Իվել ցրալա, որը շինություն է վերտաս անթվագրվում մեր թվարկության 400-ական թվականներին։ Վայոց Ձորա Արենի համայնքը ներկայանում է զբոսաշրջության Թայզա Պրոդուկտով հունիսի 29-ին համայնքի Ռինդ բնակավայրումը Պերվիդոնումը Տադի Շրվա մշակութային փառատոնա իննյան։ Ներկայացնանն 3 տասնյակից իվիլ մոռացված ազգային ռեցեպտն է, ազգային խաղեր, երգեր, պարեր, լեգենդն է, հեքիաթն է։ Ամեն բնակավայր ներկայանալու է իրեն կերակրատեսակներով, ունենալու են 50-ից ավել տաղավարներ, նշանցն տլան լավաշնա ժենգելով հացը հունցն թխում։ Փառատոնին առանձին տաղավարով Արենի համայնքում բնակություն հաստատած արցախցիքել են իննյան, ներկայացնելով իրենց կուխնի, մշակութային մասելա իննեն, փառատոնը մասնակիցներ ներկացնելուն կարպետագործության կավագործության նմուշներ ներկացված իննեն հայկական տարազներ վեր եկացնեն Կարին Կենան ու նկարվին, փառատոնի գլավնի արողությունը տեղում պատրաստող մհասուրավ ու բենջարավ շորվանա իննեն, այցելուներ եվս հնարավորություն ունենալու մասնակցին պատրաստման ընթացքին, վերջում փառատոնի կազմակերպիչներ մզղզղանի մեջ սուպոնսրկլան ու հյուրասիրելուն այցելուներին։ Արևելյան Հայաստանը հավաքականը BRICS 2024-ի խաղերում 8 մեդալանավաճալ ու ինիստումին երկրների ցանկում գրավալա 14-րդ հորիզոնականը։ Հավաքականից վերջին հանդես է եկալ Նարեկ Հակոբյանը ու տարալա բրոնզե մեդալագիր։ Սրանով Հայաստանը ունի մի ոսկե ու 7 բրոնզ։ Ավելի վաղ հայտնանք էր 3 հայ ու շուիցներ բրոնզե մեդալանավաճալ BRICS 2024-ի խաղերում։ Կարատեի Սուրեն Հարությունյան նվաճալա ոսկե մեդալ, իսկ Գոր Ներսիսյանը զբաղեցրալա 3-րդ տեղը ու արժանացալ բրոնզե մեդալի։ Մեր երկիրն էլ 2 բրոնզե մեդալ նվաճալ Սամբո Մարզաձևից պատվող հարթակի երրորդ աստիճան ընկանգնել Արթուր Մանուկյանը, Արսեն Խանջյանը, ծրագրում ընդգրկված այլեր 27 մարզաձև, որոնց մրցումներին անցկացվում են Կազանում ու Մոսկվայում։ Սիրելի հայրենակիցներ, այսօրվա տեսքան ենք նախատեսել, շնորհակալություն ուշադրության հետ, պնդկացիք։